Եվ այսպես ուշադրություն, Ռուսաստանը շեշտեց, որ մակում Ռուսաստանի Դաշնությանը նման առհամարանքով վերաբերվելը շատ ծանր հետևանք է թողնելու Եվրոպայի վրա։ Շատ սարսափելի ծավալներ է ընդունում պատերազմը, արդեն ոչ ոքի հաշվի չեն առնում։ Բնակելի շենքեր, մշակույթային տներ, ինչ-որ վայրեր, որտեղ հնարավոր է պատսպարված լինեն ուկրաինացիները կամ օրինակ ռուսները, իրենք երկու կողմով էլ, թե Զելենսկին, թե Պուտինը հարցակողական տրամադրություն ունեն ու մինչև վերջ պայքարելու են սեփական շահերի համար։ Եվ այս դեպքում իրենք երկիր են կորցնում։ Այս պատերազմում հաղթող դուրս չի գալու, պարտվելու են երկուսն էլ։ Ուղղակի երևալու է, թե ով ավելի շատ կորուստներ ունեցավ։ Բայց շատ կորուստներ ունենալուց այս երկուսից և ոչ մեկը չի կարող ուրախանալ, որ մյուսի կորուստները ավելի քիչ են։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Վաշինգտոնում հանդես եկավ կոնգրեսի երկու պալատներին հասցեագրված երկրի կացության մասին իր առաջին ամենամյա ուղերձով։ Նախագահներն այդ ավանդական ուղերձներում, որպես կանոն, նախ և առաջ խոսում են շարքային ամերիկացուն հուզող հարցերի, աշխատատեղերի, գների, հարկերի, առողջապահության և սոցիալական այլ կարևոր թեմաների մասին, ու միայն դրանից հետո են անդրադառնում միջազգային զարգացումներին։ Բայց այսօր համաշխարհային հրատապ խնդիրն Ուկրաինայի վրա Ռուսաստանի հարձակումն է, որը կարող է ավերիչ հետևանքներ ունենալ ամբողջ մոլորակի համար։ 6 օր առաջ Ռուսաստանի ղեկավար Վլադիմիր Պուտինը փորձեց ցնցել ազատ աշխարհի հիմքերը, մտածելով, թե իր ուզած սպառնալից եղանակով կարող է փոխել աշխարհը։ Նա չարաչար սխալվեց, նա տանկեր ուղարկեց Ուկրաինա, ենթադրելով, թե աշխարհը շուռ կտա, բայց փոխարենը հանդիպեց Պատին, որի մասին չգիտեր, դա Ուկրաինայի ժողովուրդն է, նախագահ Զելենսկուց մինչև շարքային ուկրաինացի։ Նրանք ցուցաբերում են ամբողջ մարդկությանը ոգեշնչող անվախություն, խիզախություն և վճռականություն, ասել է Բայդենը և վստահեցրել, որ ազատ աշխարհը կլինի Ուկրաինայի հետ։ Մեր պատմությունից մենք գիտենք, որ երբ բռնապետերն իրենց ագրեսիայի համար գինչ են վճարում, նրանք ավելի շատ քաոս են առաջացնում, նրանք շարունակում են իրենց արարքները, և Ամերիկայի ու աշխարհի համար սպառնալիքներն ու դրանք վնասազերծելու գինն ավելի է աճում, ասել է Բայդենը։ ԱՄՆ նախագահի փոխանցման Ռուսաստանի նախագահը կոպիտ սխալ է գործել, չի կանխատեսել, որ արևմուտքն ու աշխարհի մեծ թվով երկրներ կմիավորվեն և կսատարեն Ուկրաինային։ Օրենսդիրներից և պատվավոր հյուրերից շատերը Կապիտոլիում էին եկել Ուկրաինայի կապույտ դեղին դրոշակներով և կրծքանշաններով։ Ներկա էր նաև Միացյալ Նահանգներում Ուկրաինայի դեսպան Օքսանա Մարկարովան, ով նստել էր առաջին տիկին Ջիլ Բայդենի կողքին։ Իր ուղերձում Բայդենն ասել է, որ Վաշինգտոնը և եվրոպական երկրները ամիսներ շարունակ ահազանգում էին Ուկրաինայի վրա հարձակվելու Կրեմլի մտադրության մասին, սակայն Կրեմլը մշտապես դահերքում էր։ Բայդենը մեջբերել է նախագահ Վլադիմիր Զելենսկու եվրախորհրդարանին հասցեագրված խոսքը լույսը կհաղթի խավարին։ Բայդենը խոսել է Վաշինգտոնի նոր որոշումների մասին, ազդարարելով, որ Միացյալ Նահանգներն ամբողջությամբ փակում է օդային տարածք Ռուսաստանի համար։ Ռուսաստանի բանկային համակարգը կանջատվի աշխարից, կենտրոնական բանկը չի կարողանա իր 630 միլիարդ դոլարի պաշարով ֆինանսավորել պատերազմը։ Միացյալ Նահանգների պատկանծառայությունները կթիրախավորեն Ռուսաստանի օլիգարխներին և կոռումպացված լիդերներին, նրանց մասնավոր օդանավերը, շքեղ դղյակներն ու զբոսանավերը կարգրավեն։ Ռուսական ռուբլին 30%-ով է արժե զրկվել, ռուսական արժեթղթերի շուկան 40%-ն է կորցրել և դա միայն սկիզբն է, ասել է Բայդենը։ Նա վերաստին նշել է, որ ամերիկյան զորք Ուկրաինա չի մեկնի, բայց ամերիկացիները կմեկնեն Եվրոպայի և ՆԱՏՕ-ն կպաշտպանի Դաշինքի երկրների տարածքի ամեն մի թիզը։ Պուտինի ագրեսիայի արդյունքում Ռուսաստանը կտկարանա, իսկ աշխարհը կհզորանա, վստահեցրել է Ջո Բայդենը։ Անդրադառնալով սոցիալ-տնտեսական թեմաների նախագահը կոչ արել կոնգրեսին հաստատել օրինագծերը, որոնք թույլ կտան խթանել տնտեսությունը, նախաձեռնել նոր հսկայածավալ ծրագրեր, կառուցել նոր ճանապարհներ և կամուրջներ, վերականգնել ամերիկյան ենթակառուցվածքների երբեմնի բարձր որակը։